Շարունակում ենք աշխատանքն առաջին լրատվականի եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ եւ այժմ ուղիղ տեսակապով միացել ենք Ստեփանակերտ, որտեղից իմ զրուցակիցը քաղաքագետ Ժիրայր Ազիզյանն է։ Ողջույն, պարոն Ազիզյան, բնականաբար սկսում ենք խոսել նախորդային ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից, շատերի պնդմամբ Փաշինյանը Հայաստանի եւ Արցախի հանրությունների համար բացել է անձեռնմխելի թեմաներ, քաղաքական տաբուներ եւ հանրային դիրքորոշումներ ձևավորելու համար թեմաներ, որոնք գուցե նաեւ պայմանավորված են աշխարհաքաղաքական բարդագույն դրությամբ։ Ինչ է նշանակում վարչապետ Փաշինյանի հայտարարությունը, երբ ասում են անվտանգության միջոցներ ու երաշխիքներ, որոնք Երևանին թույլ կտան մտածել կարգավիճակի նշաձողի իջեցման մասին։ Սա արդյոք ենթադրում է, որ Երևանը կարգավիճակը չի դիտարկում Արցախի անկախության աներկբա միջոց եւ շատերի պնդմամբ հրաժարում Արցախից։ Տեսեք, նախ պետք է հասկանանք, ինչ է ընկալվում ասելով իջեցում, նշաձողի իջեցում, որովհետեւ ըստ էության այո, առաջնահերթությունը պետք է լինի Արցախի հայ բնակչության անվտանգությունը, եւ այս առումով միանշանակ պետք է հասկանանք, որ կարգավիճակից է դա նաեւ փոխվում, բայց կարծես թե վարչապետ Փաշինյանը իր խոսքում փորձեց հակառակ միտքը ձևակերպել, այսինքն անվտանգության երաշխիքներ, որոնք արդեն կարող են ենթադրել որոշակի կարգավիճակ։ Նախ պետք է հասկանանք, որ Արցախի հայ բնակչության համար կենսական նշանակություն ունի գոյաբանական էքզիստենցիալ առաջնահերթությունից բխում կարգավիճակը եւ այդ կարգավիճակից բխում անվտանգության երաշխիքները։ Այս առումով իհարկե ընկալումները կարող են տարբեր լինել, բայց պետք է հասկանանք նաեւ, որ հենց այդ անվտանգության երաշխիքների ձևավորման արդյունքում կարող է ձևավորվել համապատասխան կարգավիճակը։ Բայց տեսեք, եթե մենք կարգավիճակի հարցում նշաձողը փոքրինչ իջեցնում ենք եւ ասում ենք անվտանգության իրավունքներ, անվտանգության երաշխիքներ, նաև արդեն կարգավիճակ, կարգավիճակը որպես միջոց, շատերի բնորոշմամբ այստեղ, եթե կարգավիճակը լինելու է Ադրբեջանի կազմում, ցանկացած ձևով, դա կլինի քաղաքական կարգավիճակ, դա կլինի մշակութային կարգավիճակ եւ այլն, որևէ միջազգային մեխանիզմ չի կանգնեցնելու Ադրբեջանին Արցախի հայաթափման գործում։ Երաշխիք ես դրա համար նշեցի, պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում այդ նշաձողի իջեցումը, որովհետև նշաձողի իջեցում, եթե ընկալում ենք որպես այդպիսին Ադրբեջանի, Արցախի Ադրբեջանի կազմում, դա միանշանակ անընդունելի է մեզ համար, արցախցիների համար, եւ որովհետև դա մենք տեսնում ենք, թե ինչպիսի քաղաքականություն է վարում այսօր Ադրբեջանը, եւ եթե վարչապետ Փաշինյանը այսօր դա հիմնավորում է նշելով, որ միջազգային հանրությունը պահանջում է Արցախի կարգավիճակի հարցում նշաձողի իջեցում, ապա դա կարծում եմ, որ հիմնավորված չէ, որովհետև այդ նույն պահանջին կարող է վարչապետ Փաշինյանը պատասխանել, մերժել եւ հիմնավորել այդ մերժումը տեղի ունեցող գործընթացներով, իսկ մենք գիտենք տեղի ունեցող գործընթացները ինչպիսին է Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականությունը, հումանիտար ագետներ առաջացնելու այստեղ կապված էներգետի, կապի հաղորդակցության հետ կապված հումանիտար ագետներ առաջացնելու, ինչպես նաև անմիջապես ֆիզիկական անվտանգությանը գոյությանը սպառնացող սահմանային լարվածության խաղաբնակչությանը ահաբեկելու այդ քաղաքականությունը տարբեր կոչերով խաղաբնակավայրերում իրենց ծննդավայրելակելու հետ կապված, եւ այս փաստարկներով կարող է այդ մերժումը հիմնավորվել։ Դրա համար ես ասում եմ, որ պետք է մենք այսօր հասկանանք, թե ինչ է նշանակում այդ նշաձողի իջեցում։ Արդյոք դա բերում է մադրիդյան սկզբունքներին, թե ավելի ցածր նշաձող պետք է սահմանվի մեզ համար։ Ամեն դեպքում պետք է ոչ միայն Հայաստանի իշխանությունները, այլ միջազգային հանրության համար ընդգրկելի, որ Արցախի հայրենության գոյությունը վտանգված է լինելու Ադրբեջանի կազմում ինչ որ կարգավիճակի դեպքում։ Գարչունի դա կլինի քաղաքական կարգավիճակ, կլինի չգիտեմ մշակութային, եւ դրանից բխող հետևանքները մենք այսօր կարող ենք ենթադրել
տեղի ունի Ադրբեջանի կողմից իրականացող քաղաքականության պատճառներով։ Դուք նշեցիք, որ օրինակ նշաձողի իջեցումը կարող է ենթադրել վերադարձ մադրիդյան սկզբունքներին։ Իսկ որքանով է Ադրբեջանը պատրաստ վերադառնալ դրանց։ Կարծում եմ ոչ, կարծում եմ այդ նշաձողը շատ ավելի ցածր է լինելու, այսինքն այդպիսին պատկերացնում են Ադրբեջանում, ես չգիտեմ միջազգային հանրությունը ինչ է ընկալում, ինչ է պատկերացնում այդ ցածր ավելի ուրեմն նշաձող ասելով, բայց Ադրբեջանում միանշանակ հրաժարվելու են նույնիսկ մշակութային ուրեմն անկախություն տալու այդ գաղափարից, ընդհանրապես չենք կարող խոսել քաղաքական ինչ-որ կարգավիճակի մասին։ Այդ իսկ պատճառով կարծում եմ, որ սա պարզապես մի առաջարկ է, որի շուրջ իհարկե պետք է հաշվի առնելով ստեղծված իրավիճակը գնալ բանակցելու, բայց միանշանակ չպետք է այս հարցին տալ համաձայնություն ընդհանուր բանակցային պրոցեսի շրջանակներին։ Իսկ ինչ է կարծում Փաշինյանի հայտարարությունների հասցեատերը լոկ Արցախի եւ Հայաստանի հանրությունն ու քաղաքական դերակատարներն էին։ Միգուցե եւ միջազգային հանրությանն էր ուղված սա, որպես այսպես կառուցողական մոտեցում, ես նաեւ չեմ ցանկանում բացառել, որ սա ունի իրավիճակը մանևրելու նպատակ, մոտիվներ, որտեղ հաշվի առնելով այսօր ստեղծված իրավիճակը, աշխարհական իրողությունները, մենք գիտենք, վարչապետ Փաշինյանն էլ իր խոսքում նշեց, որ գոյություն ունի ուժի կիրառման անմիջական սպառնալի, չնայած դա ևս հիմնավորված չէ, քանի որ մենք գիտենք, որ միջազգային իրավունքի տեսանկյունից առոչինչ են համարվում բոլոր այն հաստատությունները, որոնք ստորագրվել են ուժի կիրառման սպառնալիքի ներքո, եւ ուստի բոլոր այն հիմնավորումները, փաստարկները, որ ներկայացրեց վարչապետ Փաշինյանը, իսկ դա մենք գիտենք ինչ նպատակ ուներ, հաշվի առնելով Հայաստանի անվտանգային համակարգը, հաշվի առնելով Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող ռազմական համագործակցության եւ այլ ուրեմն հարաբերությունները, եւ նաեւ հաշվի առնելով այսօր Ուկրաինայում ստեղծված իրավիճակը, երբ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը չունի այդ հնարավորությունը ռազմական առումով Ադրբեջանի կողմից պոտենցիալ էսկալացիայի դիմելու դեպքում ուրեմն ներգործություն ունենալու, եւ նաեւ կարծում եմ, որ պատահական չէ, որ Փաշինյանի կողմից նշված սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցածի եւ հապկի գործունեության անդրադարձը, որով նա փորձեց ուղղակի կերպով փորձեց այսպես հիմնավորել կամ ներկայացնել, որ հավանական ուրեմն ագրեսիայի դեպքում հապկը պարզապես ի վիճակի չի լինելու կամ գուցե ցանկություն չի ունենալու ներգործություն ունենալու մեր տարածաշրջանում կատարելու իր ուրեմն պարտավորությունները։ Այո, վարչապետը, անդրադառնալով սոտ խոզնավարում տեղի ունեցածին, որի արդեն գրեթե 1 տարի է, հա, ադրբեջանցները այնտեղ հաստատվել են, բավականին կտրուկ արտահայտվեց հայկական անվտանգության պայմանագրի կազմակերպության հասցեին, նաև հետաքրքիր էր, այո, ձեր դիտարկումը, որ պայմանավորված գուցե աշխարհաքաղաքական իրավիճակով է հիմա գրեթե 1 տարի անց նման ձևակերպումներով հայտարարություն արվում, իսկ ինչ կասեք ընդդիմադիր պատգամավորների մուտքի արգելքի մասին Արցախ ռուս խաղաղապահների կողմից։ Նախ պետք է հասկանանք, որ այս առումով տարբեր շարարկումներ կան, ես տեղյակ եմ, բայց բոլոր այն շարարկումները, որտեղ նշում է, որ հայկական կողմն է չեղարկել, ռուսական կողմի հետ համաձայնեցված չեմ կարծում, որովհետև տեսեք, եղել է արտգործնախարարության մակարդակով հայտարարություն, որտեղ որ մտահոգություն է արտահայտում այդ առումով, եւ մեզ համար, արցախցիներիս համար էլ իհարկե մտահոգություն չէ, քանի որ մենք պատրաստ ենք ընդունելու ցանկացած հայի,
բայց այստեղ կա մի կարևոր հանգամանք, որ իհարկե կապված թե ինչ կոնտինգենտ է այցելում Արցախ, կարող է նաև առաջացնել Ադրբեջանի հավանական ագրեսիա, եւ դա կարող է արտահայտվել տարբեր ուղղություններով, տարբեր ձևաչափերում։ Շատ հնարավոր է, օրինակ, նման այցելությունից հետո, ասենք, սադրանքների դիմեին եւ օրինակ խաղաղ բնակչության հատվածում ինչ-որ մի աղետի հանգեցնող գործողության դիմեին, այս առումով իհարկե կարծում եմ հաշվարկներ արվել էր նաև ռուսական խաղաղապահ զորակազմի կողմից, այդ իսկ պատճառով փորձեցին կանխել նրանց մուտքը Արցախ։ Կան նաև մեկնաբանություններ, որ ընդդիմադիր պատգամավորները, եթե այսպես ասենք, սուսուփուս գնային, որևէ բանն էլ նրանց արգելք չէր լինի, բայց այստեղ Երևանում նրանք դեմոնստրատիվ Արցախի դերոշներով խորհրդանում հայտարարեցին, բոյկոտեցին նիստերը քարորիա, ասացին, որ ուղևորվում են Արցախ, նշեցին, որ գալիս են արցախցիներին ոտքի հանելու, համախմբելու, միաբանելու եւ այլն։ Կարծում եք նման հայտարարությունների ձերծմնալու դեպքում նրանք կարող են անարգել մուտք գործել։ Նշանակ կարող էին, քանի որ 44-րդ պատերազմից հետո այդ ճանապարհով Արցախեն այցելել տարբեր պաշտոնյաներ, պետական պաշտոնյաներ, ընդ որում պատգամավորներ, ես մեկ շաբաթ առաջ այստեղ տեսել եմ Հայաստանի Հանրապետության անդիմադիր պատգամավորի մեզ մոտ, եւ կարծում եմ սա իհարկե ուղղակի կապ ունի նրանց ամեն գործելավորչի հետ, քանի որ այդ ցածրական ելույթները կամ չգիտեմ դրոշի նկատմամբ այդ մոտեցումները, եւ ընդհանուր առմամբ ես նորից եմ ասում, մենք պատրաստ ենք ընդունելու բոլոր հայերին, մեր Արցախում պատրաստ ենք ընդունելու գախված նրանից ինչպիսի քաղաքական մոտեցումներ, դիրքորոշումներ ունեն նրանք, բայց պետք է հասկանանք, որ ինչ է ընդհանուր առմամբ տալու դա արցախցիներին, եթե դա հանգեցնելու է ինչ-որ սադրանքների, միանշանակ դա նաև արցախցիներին պետք չէ, բայց եթե գալու են ինչ-որ նպաստավոր գործունեություն են ծավալելու, այս առումով էլ իհարկե ես կասկածնեմ, քանի որ Արցախի հարցը Արցախում չի վճարվում, եւ եթե նրանք ցանկանում են Արցախի հարցի լուսմանը նպաստել, դա պետք է անեն միջազգային հարթակներում։ Երբ ենք խոսում ենք Արցախի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների իրացման երաշխիքների մասին, բնականաբար մենք կարծում ենք, որ դա պետք է լինի համոզիչ, ծանրակշիռ ու ապահովի անվտանգության էգզիստենցիալ հեռանկարը, հա, որից հետո գուցե քննարկելի կարող է լինել արդեն կարգավիճակի հարցը։ Ինչպիսին է այս առումով տրամադրվածությունը Արցախում, ներհասարակական տրամադրվածությունը նախորդային Հայաստանի խորհրդանում հնչած հայտարարությունների ֆոնին։ Արցախում մտահոգություններ կան այս առումով, քանի որ այդ նշաձողի իջեցում ասելով տարբեր են ընկալումները, եւ հիմնականում ընկալումները այնպիսին են, որ կարող է լինել կարգավիճակ Ադրբեջանի գազում, ինչը նույնիսկ եմ կարծում անընդունելի է, քանի որ հարցականի տակ է դնում Արցախի արյության ֆիզիկական գոյությունը, եւ պետք է հասկանանք, որ այդ նշաձողի, եթե այդպեսին ներատրամբանությունը, ապա այդ նշաձողի իջեցումը բերելու է Արցախի հայաթափման, որտեվ այստեղ որը մեկը չի մնալու եւ ինչ որ կարգավիճակով Ադրբեջանի գազում այդ պատկերավոր, հա, բայց պետք է նաեւ հասկանանք, որ անվտանգության առումով, եթե մենք խոսում ենք անվտանգություն, որը բերելու է կարգավիճակի, մենք դեմ չենք, եթե այդպիսի անվտանգությունը հնարավոր լինի, բայց կարգավիճակ առանձին, ոչ թե Ադրբեջանի գազում։ Եվ էլի նույն հարցի տրամաբանության մեջ, հա, երբ մենք խոսում ենք անվտանգության երաշխիքների եւ իրավունքների մասին, այնուհետեւ քննարկելի ենք դարձնում կարգավիճակի հարցը, այս համատեքստում ինչ անելիք ունի Հայաստանի եւ Արցախի քաղաքական դերակատարները, կուսակցությունները, ես նկատի ունեմ, կա արդյոք անհրաժեշտություն, որպեսզի նրանք սկսեն շատ ինտենսիվ հարաբերվել գոնե առնվազն 3 կենտրոնների, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի հետ, ու հասկանանք, թե վերջնարդյունքում ինչ է լինելու։ Ես նշանակ մեր դրանագիտական ջանքերը պետք է ուղղված լինեն ԵԱԿ-ի խմբի
վերաակտիվացմանը, գործունեության վերաակտիվացմանը, որովհետև մեզ համար միակ այս պայմանության միակ ընդունելի ֆորմատը սա է, եւ միակ լեգիտիմ ֆորմատն է սա, որը կարող է զբաղվել Հեռնային Ղարաբաղի հակամարտությամբ, սակայն մենք գիտենք, որ ձևավորված աշխարհակական իրավունքները թույլ չեն տալիս պարզապես ԵԱԿ Մինսկի համանախագահող երկրներին գալ այս արդյունքի կոնսենսուսի եւ նստել բանակցային սեղանի շուրջ։ Տեսնում ենք, որ նաեւ Ադրբեջանն է ցանկացած կերպ փորձում չեղարկել այս ձևաչափը, նոր այսպես ընդհանրապես Ադրբեջանը հրաժարվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ որևէ բանակցություններ, նշելով, որ իր համար արդեն խնդիրը լուծված է, բայց մենք տեսնում ենք առանձին-առանձին համանախագահող երկրների ոչ միայն համանախագահների, այլ նաև համանախագահող երկրների կողմից տարբեր մակարդակներով հնչող հայտարարություններ, որտեղ ասում են, որ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծված չէ և կա կարգավիճակի խնդիր։ Այս առումով միանշանակ ես կարծում եմ, որ պետք է ճկուն դիվանագիտությամբ մենք փորձենք գուցե եւ աշխարհական իրողությունների հետևանքով տապալված կամ սառեցված այս ձևաչափը վերաակտիվացնել եւ փորձել գուցե նաեւ սա դարձնել համանախագահող երկրների միջև այդ հարաբերությունների վերահաստատման, վերսկսման ինչ-որ մի հարթակ։ Նախորդային հայտարարություններից հետո Արցախում քաղաքական կոնսուլտացիաներ տեղի ունեցան։ Նախագահ Արայիկ Հարությունյանն էլ նշեց, որ Հայաստանի հետ միացումը քիչ հավանական է համարում, Ռուսաստանի հետ հորիզոնական հարաբերությունների հեռանկարի մասին խոսեց։ Այս մասով ինչ կասեք։ Ինչ կասեք։ Պետք է չկործնենք մեր քաղաքական իրականության զգացումը, պետք է հասկանանք, որ այլ ինչ որ այսօր ունենք, այսինքն քաղաքական իրողությունները պարզապես թույլ չեն տալու գնալ Հայաստանի հետ միացման ներգաղափարով, այսինքն ոչ թե թույլ չեն տալու գնալ ներգաղափարը, դա է և դա պիտի լինի, բայց հնարավորության առումով մենք չունենք այդ, չկան այդ համապատասխան նպաստավոր պայմանները դա ապահովելու, իրականացնելու համար։ Եվ իհարկե բնական է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է գնան ինտենսիվ զարգացման, պետք է մենք փորձենք հնարավորինս տարբեր հողակների միջոցով ապահովել և զարգացնել այդ կապերը, քանի որ Արցախում խաղապահ առաքելություն իրականացնում է Ռուսաստանի դաշտության կողմից, և այս առումով անվտանգության հարցը դրված է հենց նրանց վրա, և մենք պետք է տարբեր խողովակների միջոցով փորձենք այդ հարաբերությունների հաստատման, ամրապնդման արդյունքում նաև բարձրացնել անվտանգության մակարդակը։ Շնորհակալ եմ զրույցի և մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով միացել էինք Ստեփանակերտ, որտեղից զրուցակիցս քաղաքագետ Ժիրայր Ազիզյանն էր։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։